बोल रहा उसको बाप में नहीं, बाप में नहीं, बोल में बाप में, ये सब पारे में दूसरे साथ कंपनी में तो बचा रहा, जब तक मैं सब लेने में कुछ आते हैं तो Come on, babe. Hurry, let's see, Baba, let's see. Kashi Barrett, Kashi Barrett. You're in the shopping soon. Yeah, this is my favorite. Ինձ ինչ դուր չի գալի, անկեղծ ասեմ, չի գալի, որ բարձկայ կկանայ, կարովա, ինչ է վախրում, որ ասեք ինձ նեղ եմ, երբ հրամուստանը։ Դու շատ լեն մարդ ես, բոբի ջար, նել չէ, սիեր, ջանդ ուտեմ։ Բայց ես քո դուրը գալիս եմ։ Ուտեմ։ Ինչ, բանա, Ես հնարավ, ես դու անկեղծ սիրում ես, ինձ թե չէ մեր։ Ես կեղծավոր եմ սիրում, կեզ բավի։ Կեղծավոր։ Եայ, կեղծավոր է։ Այդ որ այն է։ Կեղծավոր ես ինքը կեղծ, եվ որ կալիմ ես նայմ եմ։ Հա։ Նայմ եմ կեղծ։ Ահա։ Իսկ եթե երեկա, տասեք դժվար ախրսում։ Okay, maybe seven, baby. Տասերեք տարբեր մարդ։ Նա, յոթ համբ դուզվի։ Ասա հետ։ Հետ։ One Monday, Tuesday, Wednesday, Thursday, Friday, Saturday, and Sunday. Իսկ մեր յոթ։ Ինձ համար շատ կարևոր է, դու իմ մամային պապային կասես, մամա պապա։ No. Հետ։ Կասեն մամի պապի։ Problema do cunha. Ah! I'm going this war! It's me! And my... Ah, ok. Leo! Leo, I'm going to get this. Leo, I'm going to get this. But it's a special captain. Who are you? Yes, ok, Bujan. Who are you? Ասացինք, ոքե բուժեմ, լստեք ես ես բացել, ուրա մնա կարևոր է, որ դուք պետքա ամեն ինչիս չներ լայնանալ, շատ քիչ ձերը տանեք, որ դեղ հիմա տանում։ Լիսին է! Benoni e vi ricordo la famiglia.